Երկրի զարգացմանը մասնավորապես նպաստել կարող է նաև երիտասարդներ ուժը։ Փաստն այդ կարևորելով մեզանում մշտապես կազմակերպում են ծրագրեր, որոնք մոտիվացնում են երիտասարդներին և նրանց նոր գիտելիքներ ձեռք բերելու հնարավորություն ընձեռում։ Արցախի երիտասարդ գիտնականների և մասնագետների միավորում հասարակական կազմակերպությունը Մայրաքաղաքի Մեսրոպ Մաշտոց համալսարանում կազմակերպել է ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու հմտությունների ձևավորումը և խթանումը Արցախի երիտասարդության շրջանում խորագրով բիզնես տրեյնինգ։ Ելնելով աշխարհաքաղաքական զարգացումներից, մենք նույնպես պետք է շարժվենք զուգընթաց։ Դեռ վաղ է մեր երկիրը զարգացած պետությունների շարքին դասելը, բայց պոտենցիալը խոստումնալից է, կարծում են կազմակերպիչները։ Մենք նպատակ ենք հետապնդում ծրագրի իրականացմամբ, ինչ որ ձևով փոխել բիզնես գաղափարախոսությունը, մշակույթը, մթնոլորտը Արցախում։ Եթե ծրագրի իրականացման շնորհիվ մենք կարողանանք թեկուզ մեկ մարդու կյանքում ինչ որ մի բան փոխել դեպի դրականը, կարծում եմ, որ ինչ որ չափով դա հաջողված կլինի։ Դասընթացների ժամանակ մասնակիցներին ներկայացվել է բիզնեսի գործելու սխեման, մարքեթինգի հիմնական տարերը և ֆինանսական պլանի ճիշտ կազմելու ձևը։ Միջոցառման նպատակներից մեկը հանդիսանում է երիտասարդ գործարարներին հաղորդակցվելու, հասարակայնության հետ կապերի բաժինը համակարգելու հմտությունները սովորեցնելը։ Իմ կողմից այս դասընթացի ընթացքում երիտասարդ գործարարներին կամ բիզնեսով զբաղվելու ցանկություն հայտնողներին պետք է անպայմանորեն իրազեկենք սպոտ վերլուծության մասին։ Բացի դրանից, մեր կողմից մեզ տեղ է դրվելու գովազդին, հասարակայնության հետ կապերի ամրապնդմանը, աշխատանքի ճիշտ ներկայացմանը, գործարար իմիջի ստեղծմանը, բրենդ մեյքինգին և իմիջ մեյքինգին։ Ներկաներին տեսաձայնագրությամբ ողջունել է նաև 100 բիզնես գաղտնիքներ գրքի հեղինակ Վահագն Դիլբարյանը, ով կարևորել է նման տրեյնինգների կազմակերպումը և հույս հայտնել, որ ապագայում ծրագրին մասնակիցներից ոմանք կդառնան ոլորտի վառ ներկայացուցիչներ։ Հիմա մեծ ուշադրություն են դարձում հենց երիտասարդների զբաղվածությանը և այս բիզնես տրեյնինգի հենց նպատակն է զբաղվածության խթանումը երիտասարդների շրջանում։ Մենք պլանավորում ենք, որ տրեյնինգից հետո մեր երիտասարդների մոտ կլինեն տեսական և նաև ինտերակտիվ մեթոդներ օգտագործելու որոշ գործնական այն հմտություններ իրենց ապագա բիզնեսի կազմակերպման համար։ Կազմակերպիչները հնարավորություն ընձեռեցին ներկաներին հանդես գալ իրենց առաջարկություններով, ոմանք արդեն իսկ ունեն իրենց սեփական եկամտի աղբյուրը, սակայն հավելյալ տեղեկությունն ու գիտելիքը երբեք չեն խանգարում։